Ուսման բանքս շատ արել, զարժուել տանջվել եմ ես, սալագը, կողովը, հողերը սնինգ, շլագը, սա արտանը մինչև առաջի մասը, շաղ տարի, տնի վրա, որ ծինը հարի, վերջին քթեն վար են։ Տանջանք, տանջանք, հանգիստ տանջանք էր, հնիկս էլ չկա, հանգիստ են, սիրելիներս, հանգիստ քաղցրահագիկներ լինես, պայծառ լինեք, այ իմ զորավորներս, այ իմ սիրուն, միրուն քաղցրահագիկներս, բա, բա, լավ հունձ եմ արել, լավ քախան եմ արել, լավ ջուր եմ արել, ամեն ինչ, ամեն ինչ արել եմ, գործ եմ արել, շատ տանջանքով, շատ տիրուրանքով, ապրեք, շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Կեսօրս խանադատ լիներ, կիսուրս պահեց։ Ասեց, խելոք հարսա, ես տանպատ չեմ թողալ, ես կպահեմ։ Կիսուրս պահեց ու սիրուն, սիրուն, հարգանքով, շատ երջանիկ ջան չեմ արել, երեխաներիս հետ, ամուսինիս հետ, դե ամուսինս որ 7 տարվա սիրած էր, էլ դարձյալ երեխաները որ ունեցավ արդեն, նա պրամետ իմ բանը, ասում էր, այ կնիկ, այ անկրակ ես կնիկ, ես նստի կարդամ, ու էլ սովորի, ու էլ լսի, ասում են, հոր օրի դլի, բա ես երեխ կոնտես մանձեր մունդուր թողամ կամ նստեմ ճիշտ կարդամ, երեխեքս փոքր են, երեխ կոնտ եմ պահում։ Լսում ես։ Հա, հա, ասա, լսում ենք։ Գնացել ենք քաղաքը։ Դե, որ դե դուք կկորեմ, չէ՞։ Ամուսինս ասեց, էս մետրոյի թե դուրս չի գաս, որ դուրս գաս կորիմ ձեզ։ Դե ում եմ դուրս գալու։ Էդ շոֆերը ինձ տանում ա, բերում ա, տանում ա դե, բերում ա դե։ Ասեմ, ասի, էս չես կնի գնովա, բայց որ դուրս գամ կկորեմ, չէ՞, Ղարիբ օղլու ճաղը։ Դուրս չեկամ, տարապերես, տարապերես, հունան եկավ։ Հատուկ էր արե, տարել էր կորցներ, Խաչանուշ տատ։ Ամբողջ օրը տարել, բերել, տարել, բերել, ինչուր ամուսինս եկել ա, որ վերակարել տարել ա։ Բա վաղտը դուք ենք կորի դիմե։ Դե նա չես կորե, եկել ես, հասել ես տուն։ Խաչանուշ տատ, երեխաներիդ 7 զավակներիդ ինչպես պահեցիր, ինչպես կրթության տվեցիր, աշխատանքի տեր դարձրիր։ 7 երեխա եմ բերել, 7 որդև տեղանստել։ Հա, ամեն էլ մեկը մեկից է հանգիստ, խելոք, մաքուր երեխաներ են ելել։ 10 տարի երեխա չեմ ունեցել։ 10 տարով գետը աբեթնաջին ունեցել եմ։ Ուրախություն, ժենգակություն, ծազուսեի բայց, որ Խաչանուշը մի տղա ա բերել։ Շատ ու շատ շնորհակալություն, հա, մենք է 36 թվին ա ծնվել, աբեթնագը։ Նրանից հետ է Արվաթը ծնվել ա, աբեթնագի հետ է։ Ընտանիքի կան չէ, մենք թվերը բաց Շատ մաքուր, ազնիվ երեխեք են։ Շատ կուլտուրական երեխաներ են։ Նրանք ոչ մեկին քշած չեն արել, հարգանքով, պատվով երեխաներ են եղել։ Շատ ու շատ շնորհակալ եմ իմ երեխաներիցս։ Հարգելիներս, մաքուր երեխեք ունեմ։ Խելոք, հանգիստ երեխեք ունեմ, իմ սիրելիներս, իմ հարգանքներովս, շատ գոհ եմ։ Բայց յոթ երեխան մշակիլ է, տանջվել չի։ 7 երեխա ունեցել եք։ Ինչ խորհուրդ կտաք հիմա այսօր երիտասարդներին։ Ինչա ասեմ, հիմա խելքին, վախտեք է, ենեսի ջուրում է, բոլորն են յոթ երեխա, բոլորը, յոթ երեխա ունեցավ։ Եվ, բայց շատ կուլտուրական, շատ քաղաքավարի, շատ հանգիստ երեխեք են եղել։ Բա հիմա ինչի են երկու երեխա ունենում։ Հմիկս ասում է, երկուսը բոլա, բայց երկու երեխանցի բան չի։ Բոլորն էլ յոթ են բերել։ Կնիշի դա որին հարցնել յոթ երեխա է բերել։ Իմ պապիկս յոթն ա բերել, մայրիկս յոթն ա բերել, քույրիկս յոթն ա բերել, բոլորն էլ յոթ երեխա են բերել։ Բայց շատ էլ կուլտուրական, շատ էլ հարգանքով, խելոք երեխա չեն եղել։ Շատ շնորհակալ եմ ես իմ երեխաներիցս։ Խաչանուշ տատ, երիտասարդներին ինչ խորհուրդ կտաք, ոնց ապրեն, որ ձեր ասած տանջանքով չապրեն, հեշտ կյանքով ապրեն, բովանդակալից ապրեն։ Հայ տարեկան ապրել եմ, տանջանքել եմ քաշել, ուրախ օրել եմ քաշել, ամեն ինչ էլ արել եմ։ Տատ, կյանքի իմաստը որտեղ փնտրենք։ Հմիկ բա, ջահելները խելք չունեն։ Երեխան, երկու երեխան ինչա, էկուդելուր, մենք գնացենք գնամ բանակ, մնաք ձեզ մենակ։ Մի։ Շատ երեխեք ունենան։ Բա իհարկե, բա, հարգելիներս, բա, ամանցնին երեք երեխա, չորս երեխա էլ չլի, ասե երկու երեխան թող ապրեն գնան բանակ, դե մնա մենակ։ Իհարկե։ Խաչանուշ տատիկ, Դավիթի հարսանիքը հիշում եք, սեղանի գլխին դուք էիք նստել։ Հարսանիքին տարան սեղանի բարձր տեղը մը նստացրին։ Թասը տվին տերես ու մաղթեցին, ասեցին, հարգելի երեխեքս, բարձր և բարձր, սիրուն և սիրուն, քաղցրահատիկներ լինի ձեր հարսանիքը, պայծառ լինի ձեր հարսանիքը, ու սիրուն, քաղցրահատիկ լինի ձեր հարսանիքը։ Հա, բա, ոնց չեմ հիշում։ Խաչանուշ տատիկ, բոլորի անունները հիշում ես, ամենաշատը որ թոռին ու ծոռին ես սիրում։ Լիլիթն ա, Արամն ա, Մեսրոպն ա, և Կեսին մոռացար, Խաչանուշ տատի։ Թոռանը թոռը, ասեմ, Մարինե, աղջիկա, թոռը, Մարինե, Արամ, Հակոբ։